Արդարադատության միջազգային դատարանը որոշեց եւ Ադրբեջանին պարտավորեցրեց բացել Լաչինի միջանցքը, ինչը ինչպես տեսնում ենք միջև այժմ չի արվել, ավելին իրավիճակը այս առումով ավելի է սրվել, իսկ ինչպես գիտենք Արդարադատության միջազգային դատարանը ՄԱԿ-ի համակարգի ամենաբարձր դատական մարմին է, սա նշանակում է, որ այս համակարգում ոչ մի կառույց ի տարբերություն Ադրբեջանի չի կարող անտեսել այս որոշումը, ինչու մենք այս հարցով չենք դիմում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, ի դեպ նաև Վարդան Օսկանյանը խոսելով Հայաստանի անելիքների մասին նշեց, որ Հայաստանը անպայման պետք է անհապաղ դիմի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին։ Հնարավոր է առաջիկայում Հայաստանը այս հարցով դիմի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին։ Դա մեր հնարավոր գործիքակազմի մեջ է եւ հասկանալիորեն մենք նաեւ այդ ուղղությամբ ենք աշխատանքներ տանում եւ նաեւ կապի մեջ ենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ հանդիս մշտական անդամ եւ ոչ մշտական անդամ հանդիսացող երկրների հետ եւ մենք գտնվում ենք քննարկումների փուլում եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմելու հարցում ոչ մի դժվարություն չկա, կարելի է ուղղակի մի ժամում դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Իսկ ինչու չեք դիմում կամ միջև այս պահը։ Հիմա եթե թույլ տաք շարունակեմ կասեմ, խնդիրն այն է, թե այդ դիմելու արդյունքում որոշում կընդունվի, թե չի ընդունվի, և եթե ընդունվի, ինչ որոշում կընդունվի, որովհետև այն ու ամենայնիվ եկեք չմոռանանք, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, այո, դուք ճիշտ եք, արդարադատության միջազգային դատարանի ըստ էության իմպլեմենտացիոն մարմինն է, բայց նաև չմոռանանք, որ դա քաղաքական մարմին է, և մանավանդ նման հարցով անվտանգության խորհուրդ դիմելու քայլը պետք է բավարար չափով նախապատրաստված լինի, քննարկված լինի անդամ երկրների հետ, ինչը մենք անում ենք։